Հաղորդումը իմ ամուսնուս եւ ամուսնուս եղբորներ Արգամ Երանոսյանին, նրանք մտածել են, որ սա շատ լուսավոր բիզնես է եւ ապագա ունի, եւ ինձ խնդրեցին, որ ես մասնակցեմ այդ ծրագրին, եւ մասնակցեցի եւ շարեցի։ Ճիշտն ասած, մենք փորձեցինք, որ շրջանում ապահովենք բարձր որակի ապրանք, որպեսզի որակը լավ լինի եւ շուկան ավելի շատ ընդլայնվի։ Գործարանը դեռ մի ամիս չէ, ինչ աշխատում է։ Այս միս հաստոցը կսկսի աշխատել մյուս ամսվա սկզբից կամ վերջից։ Քանի որ բիզնեսը նոր ենք սկսել, առայժմ անձեռոցիկները արտադրում ենք մեկ տեսակի, սակայն ապագայում պլաններ ունենք, որ պետք է ընդլայնվի մեր բիզնեսը եւ տարբեր տեսականի ունենանք արդեն մեր մոտ։